Օնիկ Գասպարյանը խաղաց մի շարք զինվորականների անվան հետ։ Ըստ տարածվող տեղեկությունների, կան զինվորականներ, որոնք, երբ ծանոթացել են գլխավոր շտաբի հայտարարությանը, նրանք հազիվ են զսպել իրենց կատաղությունը, որ դրան ի պատասխան շատ ցավոտ ապակ չտան։ Ովքեր են այդ զինվորականները? Նրանց անունների մեջ հայտնվել է նաև վերջին պատերազմական գործողությունների ժամանակ հերոսական մեծ սխրանքներ իրագործած և այս պատերազմի առաջատար հերոսներից մեկի Քյոխի անունը։ Ըստ լուրերի հենց նա դատապարտել է այս հայտարարությունը և սա որակել է որպես միակողմանի հայտարարություն, որը անընդունելի է։ Բանակը երբեք չի կարող խառնվել քաղաքականությանը։ Սա այսպես է և վերջ։ Իսկ որ զինվորականը, որ կցանկանա խառնվել քաղաքականությանը, ապա մինչև դա անելը նա պետք է հրաժարվի իր ուսադիրներից։ Այս պատերազմում իսկական կռիվ տված իսկական հերոսները զերծ են մնացել այս հայտարարության հետ առնչվելուց։ Այսինքն գլխավոր շտաբի հայտարարությունը եղել է գլխավոր շտաբում գործող նախկին համակարգի դեռևս մնացած մնացորդների ձեռքի գործը։ Այս մարդիկ, որ ունեն դղյակներ, այս մարդիկ, որ ունեն մեծ ունեցվածք, այդ նախկին իշխանությունների շնորհիվ է, որովհետև այն ժամանակ բանակից թալանելը թույլատրվում էր։ Ուղղակի դրա մասին չպետք է բարձրաձայնվեր։ Եվ այդ հալանի շնորհիվ են իրենք հասել այդ ունեցվածքին, հիմա էլ չեն ուզում այդ ունեցվածքը կորցնեն կամ դատան բանակին հետ։ Դրա համար իրենց ստորագրելը այդ հայտարարության տակ առաջնային խնդիրը սեփական անձնական կյանքը և ֆինանսական կայունությունը ապահովելու համար։ Իսկ այն մարդիկ, ովքեր չեն մտածել ֆինանսի մասին, ովքեր չեն ունեցել դղյակներ, ովքեր շքեղ մեքենաներով չեն ֆրֆրացել, բայց Արցախում հզոր կռիվ են տվել, դավաճանների կողքին թշնամու դեմ են կռվել, այդ մարդիկ լռեցին, որոնք ունեին լիարժեք ձայնի իրավունք և որոնց ձայնը ժողովրդի ձայնի հավասարաչափ ուժն ուներ։ Իսկ այն մարդիկ, ովքեր չեն երևացել պատերազմի ժամանակ, ովքեր դեռևս թաքցնում են մի շարք բաներ, ովքեր բանակում քաոսային վիճակ են ստեղծել, ովքեր չեն կարողանում կառավարել Ղարաբաղում ծառայող զինվորների ծառայությունը, Ղարաբաղից Արցախուրդ եկածները հրաժարվում են մեկնել ծառայության այնտեղ, օրինական առումով նրանց հրաժարվելը դատապարտելի չէ։ Հայաստանի Հանրապետությունից հրաժարվելու դեպքում հնարավոր է դատվել, բայց Ղարաբաղի հետ Հայաստանը կապ չունի, ու այս պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի սխալն է, որ իրենք չեն կարողանում այս ամեն ինչը կարգավորեն, մարդիկ իմանան ինչ են անում։ Իսկ Ղարաբաղում մնացած զորքերը ունեն բավականին մեծ խնդիրներ, չկան զորամասեր, ծառայությունը անցկացնում են վրաններում մնալով, որտեղ չկա ոչ մի պայման, և այս բազմաթիվ խնդիրների մեջ մարդիկ որոշում են, որ իրենք քաղաքական գործիչներ են դառնալու և ունեն այդ իրավունքը խոսել մնացած բոլոր զինվորականների անունից ու անել համատեղ հայտարարություն։ Դա համատեղ չի կարող կոչվել, դա անձնական հայտարարություն է, և այդ հայտարարությունը ոչ թե Օնիկ Գասպարյանի հայտարարությունն է, այդ հայտարարությունը Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի շարադրած Օնիկ Գասպարյանի ձեռքով գրված հայտարարություններ։ Օնիկ Գասպարյանը ուղղակի վաճառեց իր պաշտոնը, իր լիազորությունները, չարաշահելով ու մտնելով քաղաքական դաշտ։ Հիմա կան տեղեկություններ, որ նույնը ցանկանում են անել ԱԱՀ-ի ոստիկանության, դատախազության, քնչական ծառայության հետ, որովհետև Հայաստանում կան դեռևս ուժային ծառայություններ, որոնք ավելի կարևոր դերակատարում են խաղում իշխանության համար։ Օրինակ, ամենակարևոր ծառայությունը պետական պահպանության ծառայությունն է, որը ապահովում է վարչապետի անվտանգությունը և պետական այլ պաշտոնյաների անվտանգությունը։ Եթե նրանք, օրինակ, հրաժարվեն այդ ծառայությունը ապահովել, կստացվի, որ սաբոտաժը սկսված է, և անպաշտպան գտնվելով այդ մարդիկ չեն կարողանալու սեփական անվտանգություն ապահովել, ու երկիրը կգտնվի քաոսային վիճակում։ Մեծ միլիոններ են այստեղ խաղում, որպեսզի կարողանան գնել բոլորին ու բոլոր կառույցները այս կրկեսը ավարտին հասցնելու համար, չոր Վազգեն Մանուկյանը հայտարարում էր, որ իրենք արդեն իսկ հաղթել են, այսքան երկար տևած շարժումը հասնում է իր տրամաբանական ավարտին, և պետք է գոհ լինենք, որ Վազգեն Մանուկյանը այսքան էլ ձգեց։ Մնում է, երբ իր երազանքը կատարվի և հանկարծ հայտնվի վարչապետի աթոռին, ուրախությունից չհեռանա մեզանից։ Հույս ունենք նրա սիրտը կդիմա
կունենա, եթե այն դեռևս կա։ Ողջ հայ ժողովուրդը ցնցված է Արթուր Վանեցյանի հայտարարությունից. Եթե ես ընտրվեմ երկրի ղեկավար, գերիներին մի քանի օրվա ընթացքում կվերադարձնեմ Հայաստան։ Եթե ինչ-որ հնարավորություն կա գերիներին մեկ օր շուտ վերադարձնելու, եւ այդ հնարավորությունը դու չես օգտագործում, թեկուզ հիմա, ուրեմն ստացվում է, որ դու երբեք չես օգտագործի, եւ սա քաղաքական մանիպուլատիվ քայլեր են, քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար։ Սրանից հետո մարդիկ ոչ թե սկսելու են աջակցել Արթուր Վանեցյանին, ասելով, որ նա գերիների վերադարձնողն է, այլ երես են թեքելու նրանից, որ այս աստիճանի ստեր է հորինում և խաղում է մարդկանց զգացմունքների հետ, այդ գերիների ծնողների զգացմունքների հետ։ Սա կարելի է համեմատել ու հավասարաչափ դնել այն մարդկանց կողքին, ովքեր այս շրջանում ԱԱԾ-ի բացահայտումներից մենք տեղեկացանք, որ այդ մարդիկ գերիների ծնողներին խաբել են, փող են շորթել, ասելով, որ ձեր տղաներին կվերադարձնենք, այսքան փողա պետք, այսքան մարդու հետ կապնվելու ու նրանց կաշառելու համար։ Խափեություն են իրականացրել փող շորթելու համար, սրանք էլ խափեություն են իրականացնում ձայն շորթելու համար։ Սա ազգային անվտանգության ծառայությունը պետք է կրկին վերցնի իր քննության տակ, ինչ կապ ունի փող թե ձայն։ Արթուր Վանեցյանին պետք է կանչել ու հարցաքննել, այդ ինչ ճանապարհով ես գերիներ վերադարձնելու, եթե հիմա չես ուզում օգնել, կարող ես օգնիշ այդ ժամանակ Հայաստանի ողջ ժողովուրդը կգնա ձայն կտա Արթուր Վանեցյանին, եթե 1-2 օրվա ընթացքում Վանեցյանի ծրագրով բոլոր գերիները վերադարձվեն երկիշ, Վանեցյանին էլ կտանք ազգային հերոսի կոչում, բայց սրանք քաղաքական խաղեր են, սրանք շատ կեղտոտ խաղեր են, որոնք ուզում են կապել գերիների հետ։ Այս խաղերը միայն կարող է օգտագործել այն մարդը, ով որ սրբություն չունի, կամ այն մարդը, ով որ Ալիևի հետ ունի ջեր մտերմիկ կապեր, մարդիկ ընկերներ են, կզանգի իր ընկերոջը, կխնդրի իհարկե չի մերժի և գերիները կվերադարձվեն Հայաստան, կամ էլ այն մարդը, ով որ չունի որևէ քաղաքական աջակցություն ժողովրդի կողմից և անում է ամեն ինչ, տարբերակները բազմաթիվ են, թող մեղավորները ընտրեն իրենց իրական դեմքերը, երկրում շատ սարսափելի մտնոլորտ է ու օգտագործել գերիների անհետ կորածների հարցերը դրանց մեջ խառնելով զզվելի և նողկալի է դառնում ամեն ինչ, ժողովուրդը արդեն զզվել է, քաղաքական կեղտոտ խաղեր, բանակի գլխավոր դեմքերը կանգնում հրաժարական են պահանջում, չնայած տարածվում այն մարդկանց անուններով, ովքեր որ հրաժարվել են ստորագրել տվյալ հայտարարության տակ, այսինքն նրանք այդ հայտարարության հետ համամիտ չեն, այդ հայտարարությունը սահմանադրական կարգի շատ խստագույն տապալում է, եթե բանակը ասում է հրաժարական դուր քո կառավարության հետ միասին գերագույն գլխավոր հրամանատար, դրա տակ թաքնված է, թե եթե հրաժարական չտաս ինչ ենք անելու։